Այսօր, հունիսի 16-ին, ազգային ժողովի հակ խմբակցությունում տեղի ունեցավ քառյակի հերթական նիստը։ Նիստի օրակարգում ներառված էր 3 հարց. Կենսաթոշակային կուտակային համակարգի պարտադիր բաղադրիչի վերաբերյալ կառավարության ներկայացած աշխատանքային փաստաթղթի դրույթները, էլեկտրաէներգիայի սակագնի բարձրացումը և գազի ժամանակավոր հանձնաժողովի աշխատանքները։ Հանդիպման ավարտից հետո հյուրընկալող խմբակցության ղեկավար Լևոն Զուրաբյանը ներկայացրեց վերանշված հարցերի նկատմամբ քառյակի դիրքորոշումը։ Պարտադիր բաղադրիչ որևէ տեսքով, որևէ կատեգորիայի համար քողարկված, ոչ քողարկված վճարների, հարկատեսակների որևէ ձևով մեզ համար ընդունելի չէ։ Սա ուրեմն քառյակի միասնական դիրքորոշումն է։ Երկրորդը, մենք չենք ընդունի որևէ լուծում, որևէ օրինագիծ, որևէ որոշում, որը խտրականություն է դնում տարբեր կատեգորիաների միջև, մարդկանց, քաղաքացիների տարբեր կատեգորիաների միջև, լինի դա տարիքային, լինի դա բաժանելով պետական սեկտորի կամ մասնավոր սեկտորի կամ որևէ այլ ձևով, եթե խտրականություն է դրվում։ Քննարկմանը մասնակցում էին նաև ԴՄՄ նախաձեռնության անդամները։ Նրանք նույնպես պնդեցին, որ կառավարության ներկայացրած նախագծի այս տարբերակը չի համապատասխանում ոչ իրենց պահանջներին, ոչ սահմանադրական դատարանի ապրիլի 2-ի կայացրած որոշմանը։ Պարզ երևում է, որ իշխանությունը հետ չի կանգնել իր անօրինական մտադրություններից, և եթե ինքը հետ չի կանգնել իր մտադրությունից, մենք ևս հետ չենք կանգնելու պայքարից, և լինելու են ավելի բազմամարդ, ավելի բուռն բողոքի ակցիաներ, եթե կառավարությունը շարունակելու է նման գործելավոճը։ Արդյոք սահմանադրական դատարանի որոշումը եղել է սեղանին, և դուք սահմանադրական դատարանի որոշման հիման վրա այդ սկզբունքները կառուցել եք։ Անկեղծ ասած, ես նոր ընթերցեցի, բացարձակ չկար համապատասխանություն։ Մենք կտրականապես դեմ ենք այդ նոր սկզբունքների բոլոր կետերին, որոնք իրենց մեջ իրականում ներառում են ոչ թե գործնական քայլեր, կուտակային համակարգը պարտադիր կուտակային խեղկատակ օրենքը փոխելու, այլ ինչ-որ նոր առումների տակ նույն սխեման, նույն համակարգը կիրառելու, և մենք վճռականորեն պայքարելու ենք մինչև վերջ։ Կուտակային կենսաթոշակային համակարգի վերաբերյալ շրջանառության մեջ դրված աշխատանքային փաստաթղթի համաձայն 2014 թվականի հունվարի 1-ին ուժի մեջ մտածորեն զրույցամբ սահմանված պարտադիր կուտակային վճարը վերածվում է Հայաստանի Հանրապետության պետական բյուջե վճարվող նպատակային սոցիալական վճարի, ընդ որում մասնավոր սեկտորի վրա օրենքի կիրառման ժամկետը սահմանվում է 2017 թվականը։ Փորձել են տարանջատեն պետական աշխատողներին, մասնավորներից, մտածելով, թե մենք հավանաբար մասնավոր սեկտորի ներկայացուցիչներ ենք և պետականի համար չենք կանգնի մեր սկզբունքների հետևում, պետականի համար փորձելու են ինչ-որ կերպ պարտադիր պահել, մասնավորինը հետաձգել և այլն, ինչ-որ այսպիսի խեղկատակություն են փորձում անել, ուրեմն մենք ուզում ենք նաև հայտարարենք, որ այդ գործելավոճը անընդունելի է։ Ընդունելու ենք միայն այնպիսի լուծում, որը հիմնված կլինի սերունդների ամերաշխության սկզբունքի վրա։ Մենք շուտով կունենանք նաև միասնական դիրքորոշում, 3 քաղաքական ուժեր արդեն պատրաստ էին և հայտնեցին իրենց դիրքորոշումը, որ սա կտրականապես բացառում ենք։ ԲՀԿ-ն ուղղակի իր որոշումը կընդունի վաղը, որովհետև հատուկ այդ նպատակով իրենք խմբակցության և խորհրդի նիստ էին հրավիրել, և որոշում վերջնական կարող են ընդունել վաղը։ Լևոն Զուրաբյանն ասաց, որ քարյակը մտադիր է առաջիկայում ԴՄՄ նախաձեռնության հետ համատեղ մշակել կենսաթոշակային կուտակային համակարգի այլ ընտրանքային տարբերակ և ներկայացնել հանրության ու իշխանության դատին։ Անդրադառնալով էլեկտրաէներգիայի սակագնի բարձրացմանը, Զուրաբյանն ասաց. Էլեկտրակայանության գների բարձրացումը ոչինչով հիմնավորված չի, որ սա փորձ է ձախողված մենեջմենտի, չգիտեմ, մասնավոր միանգերության կողմից կուտակված պարտքերի բեռը տեղափոխել Հայաստանի քաղաքացիների ուսերի վրա, որին մենք կտրականապես դեմ ենք, մենք որոշեցինք հանդես գալ համատեղ հայտարարությամբ, որը առաջիկայում պատրաստ կլինի և կհրապարակվի։ Ներկայացնելով գազի ժամանակավոր հանձնաժողովի աշխատանքների նկատմամբ քարյակի դիրքորոշումը, Զուրաբյանն ասաց, որ այս պահին իշխանական կողմն անհասկանալի վարք է դրսևորում և չի ցանկանում հանդես գալ միջանկյալ հաշվետվությամբ։ Մենք մշակեցինք համատեղ գործողությունների ծրագիր, որի հիմնական իմաստը այն է, որ մենք պետք է գազի հանձնաժողովին մեծամասնությանը անպայման պարտադրենք, որ նրանք կատարեն
ազգային ժողովի որոշումը եւ հունիսին հանդես գան եզրակացությամբ։ Գոնե միջանկյալ եզրակացությամբ, որովհետեւ արդեն փաստերը կան, իրողությունները կան, աշխատանք արված է եւ ագին բանկ կա, որ պետք է ներկայացնել հանրության ուշադրությանը։ Եթե սա չհաջողվի եւ մեծամասնությունը տապալի իր իսկ որոշումը հունիսին նման եզրակացություն հրապարակելու վերաբերյալ, ուրեմն քարյակը հանդես կգա սեփական եզրակացությամբ։ Արփի Մախսուդյան, Սարգիս Բուլղադարյան, Սիվիլնետ։